Guica harcii ore în care poxuțian măsini de salec, înci pe sec vrea bărbun. Normal e vrea bărbun, vor centru nu mă aprom, harusta tot pe tăcă șad văciare. Artiu Gerevani centru ni e sahman amert bună ca vaderi guica harcă pe tăcă nu încan lini. Vor Gerevani ne aveli barcer pe tăcă lini. Șad dracane vrea bărbun. Cartuman, ce pe tăcă aveli. În cicio aveli șat când ar cum nerlinen, ca acațineri cartică hașviarnen, asta pe Sierevan, în acvohneri, um aveli șata, hăpelu. Mi te te vleselem, tercem care o fata sa ne. Ce ghidem, un tat că ți-ți de câte. Te reac, ce gui ca harchi pe pocuți am vrea pe el. Îmi se mai dă ciște. Șat vat, șat. Ca achi bena ghișnere, îmi a stat suma pe ca gânanța ai rămas, te-n și care li. Քաղաքի կենտրոնը իր բնակիչներով էլ է ցույց տալիս կենտրոնը բացասական ավելորդ ճարաբերնվածություն է այս նեղ պայմաններում շատ նորմալ պետք է այդպես էլ լինի դու շատ գիտեմ ինձ դեր վերաբերում մեկ լավա մեկ էլ վատա նորմալ նորմալ եմ վերաբերվում լսել եմ այո նորմալ է պետք է բացանը իհարկե ամեն ինչը պետք է հավասարվի շուկային չի կարա կենտրոնում հողի 1 քառակուսի մետրի շուկայական արժեքը լինի 1500 դոլար, իսկ կադաստրային արժեքը լինի 60000 դրամ։ Բայց չի կարա լինի։ Շատ վատ։ Շատ բացասական, ասինքն էլի, որովհետև հիմա շատ ծանր պայմաններ է ժողովրդի համար, ես գիտեմ, որ համեմատ դեպս մարդկանց համար լավ բան չի լինելու էլի դրանից։ Ճիշտ ասած, առայժմ ոչ դրական։ Չգիտեմ հետո ինչ կլինի։ Շատ վատ։ Լավ։ Եթե պետությունը որոշել է, պետք է բոլորն լավ վերաբերվեն։ Եթե մարդ իրանց ճոխություն թույլ են տալիս, ուրեմն պետք է նաև դրա համար վճարեն։